Բարև ձեզ, բարի գալուստ Starmes։ Սա մեր հերթական ամբողջ դասընթացն է Python սկսանկարի համար։ Այս դասընթացքում մենք խոսելու ենք ցիկլերի մասին։ Python ծրագրավորման լեզուն ցիկլը հայտարարելու համար մեզ ընդամենը հարկավոր է գրել իր առաջին բառը for, այնուհետև այն միջակայքը, որտեղ այն պետք է աշխատի։ Մեր պարագայում այն լինելու է 1-ից 10 միջակայքը։ Հայտարարել ենք nums փոփոխական, որին վերագրել ենք հետևյալ լիստը, որի մեջ գրված է 1-ից 10 թվերը։ Տեսեք. For, այնուհետև հայտարարում ենք հենց ցիկլի ներսում մի փոփոխական i, որը պետք է աշխատի nums լիստի հետ։ Տեսեք. For i in nums, այսինքն i փոփոխականը, գրենք num փոփոխական, որը մտնում է nums լիստի մեջ եւ հերթականությամբ իր լիստի միջի արժեքները վերագրում է իրեն, այնուհետեւ կատարում է գործողությունը։ Print num, այնուհետեւ run տանք։ Տեսեք, 1-ից 10 թվերը առանձին տողեով գրեց։ Բացատրեմ իր գործունեությունը։ For հայտարարում ենք ցիկլ for-ի միջոցով, այնուհետև հայտարարում ենք մի փոփոխական, որը գործում է ցիկլի ներսում։ Նամ եւ մտնում է list-ը։ Առաջին արժեքը դա 1-ն է։ Նամին վերագրվում է 1-ը, այնուհետև print է անում նամի ներկայիս արժեքը։ Տվյալ պարագայում 1 տպեց էկրանին։ Այնուհետև հասնում է հաջորդ արժեքի վրա։ Տեսնում է 2-ն է, 2-ը վերագրում է իրեն նամին եւ print է անում նամի ներկայիս արժեքը։ Տվյալ պարագայում 2։ Էկրանին տպեց 2 նոր տողից եւ այդպես շարունակ մինչեւ հասնում է 10-ին։ Վերցնում է 10-ը, նույն ձեւ վերագրում է իրեն, այնուհետև տպում է էկրանին եւ նորից պատտվում հասնում է ցիկլ։ Նամը տեսնում է, որ հաջորդը այլևս գոյություն չունի, այսինքն ավարտվել է լիստը, դադարեցնում է ցիկլը։ Հիմա տեսեք, ինչպես անենք, որ այն ցիկլի մեջ կարողանան գործողություն կատարել պայմանի բլոկիով, այսինքն աշխատենք եւ ցիկլը ցիկլի հետ եւ պայմանի բլոկի հետ։ Հայտարարում ենք for փոփոխանք for ցիկլը, այնուհետեւ num փոփոխականն ենք հայտարարում, որը աշխատում է nums-ի հետ, nums list-ի հետ, այնուհետեւ նոր տողից հայտարարում ենք պայմանի բլոկը։ Եվ եթե նամի արժեքը հավասար է 5-ի, եթե նամ փոփոխականի արժեքը հավասար է 5-ի, print անի նամ փոփոխականը։ Չէ, print անի get նված է արտահայտությունը։ Այնուհետև պայմանի բլոկից դուրս գանք եւ print անենք նամ փոփոխական։ Ահա։ Լսեք ինչ արեց։ Ցիկլը վերցրեց նամ փոփոխականն եւ հերթականությամբ այս արժեքները վերագրեց իրեն։ Հասավ 5-ին, տեսավ, որ նամ փոփոխականի արժեքը, այո, հավասար է 5-ի, տպեց print, գտնված է print արեց, գտնված է արտահայտությունը։ Այնուհետև պայմանից դուրս մենք հայտարարել էինք, որ print անի նամ փոփոխականի բոլոր արժեքները։ Գրեց 1, 2, 3, 4, գտնված է, այնուհետև շարունակեց 5, 6, 7, 8 եւ այդպես շարունակեց։
Ահա այս գործողությունը տեսեք, եթե մենք տեսեք, հաթա մենք տեսեք, նոր տողից եթե փորձենք գրել, այստեղից enter անենք, մենք կհայտնվենք պայմանի բլոկում։ Backspace-ով հետ ենք տալիս, ջնջում ենք եւ արդեն պայմանի բլոկից դուրս ենք եկել։ Սա պայմանի բլոկն է։ Այստեղ այս մասից միջև այստեղ պայմանի բլոկն է։ Եթե այստեղից դուրս են գրում եւ ինչ որ նախադասություն են գրում, օրինակ print, նա սա արդեն պայմանի բլոկից դուրս է, բայց ոչ ցիկլից։ Սա ցիկլի դաշտն է, իսկ սա պայմանի բլոկի դաշտն է։ Սա այսպես։ Հիմա քան որպեսի գա հասնի այստեղ, գտնված է գրվի ու շարունակի սրանք տպել, մնացած տարերը տպել, ինչ են կատարում։ Սա կատարենք եւ գրենք այստեղ։ Ինչ են անում։ Գտնված է ահա այստեղից enter ենք անում, որպեսզի մնանք պայմանի բլոկի մեջ եւ գրում ենք break հրամանը, որը նշանակում է դադար կամ դադարեցնել։ Տեսեք։ Տպեց 1 2 3 4 գտնված է։ Գրենք այստեղ գտնված է 5 թիվը։ Ահա, գտնված է 5 թիվը։ Նորից ran time, որպեսզի update-ը դի։ Ահա։ Տեսեք, for num in nums list ցիկլը բացեց, սկսավ հերթով մանգալ, գտավ 5-րդ տարը, գրեց գտնված է 5-րդ տար 5-րդ թիվը, print արեց ահա այս արտահայտությունը եւ break, այսինքն դադարեցրեց։ Այլևս ցիկլը չի աշխատում։ Եվ վերջում, քանի որ մենք տվել ենք print-ը, դա նրա համար է, որ 1 2 3 4 եւ ահա այս 5-րդ տարը գրի console-ում։ Իսկ եթե ցանկանում ենք, որ շարունակվի, ապա խնդիր չկա, գրում ենք continue հրամանը, շարունակել հրամանը։ Ահա, տեսեք, քանի որ սա պայմանի բլոկից դուրս է, նա չի աշխատում, պետք է այն ահա այստեղ։ Ահա break-ի դեպքում այն չի աշխատում, տեսեք, տպեց, գտնված է ինքիվը, այնուհետև շարունակեց։ Իսկ եթե այստեղ նշենք break, նա գդադարեցնի։ Ռանտայմ դադարեցրեց։ Break գործիքի միջոցով դադարացնում ենք, իսկ ահա այս գործիքի միջոցով շարունակություն ենք տալիս ցիկլի աշխատանքին։ Սա այսպես։ Հիմա տեսեք, եկեք համատեղ երկու ցիկլներն էլ օգտագործենք։ Ինչպես ենք այն օգտագործում։ Հայտարարենք մի ցիկլ for i in nums Սա բերենք այստեղ, որպեսզի տեսանելի լինի մեզ։ For i in nums, այնուհետև նորից ենք հայտարարում փոփոխական for letter in abcd abcd։ Հիմա կբացատրեմ ինչու՞ն է խնդիրը, եւ կատարում է print եւ i արժեքը եւ letter-ը եւ random։ Տեսեք ինչ արեց։
Մեկնաբանենք այս առաջիտողը։ Բացես ցիկլը, որը հայտարարում է i փոփոխական, որը հերթով իրեն է վերագրում հետևյալ այս արժեքները. 1, 2, 3, 4, 5, 6 եւ այդպես շարունակ։ Վերագրեց իրեն առաջին տարը, 1 տարը։ Այնուհետև տեսա, որ նորից ցիկլ է հայտարարված, for letter in ABCD։ ABCD-ն տեսեք տողային տիպ է, բայց այն վերագրում է առանձին-առանձին։ I արժեքը առանձին, B, C եւ D արժեքները առանձին։ Եկավ երկրորդ տողում, տեսա, որ նորից ցիկլ է հայտարարված, որտեղ վերցված է letter փոփոխականը, որին հերթականության վերագրում է A, B, C, D արժեքները։ Վերցնում եմ 1 արժեքը, այնուհետև տեսնում եմ, որ նրան պետք է համատեղել A արժեքի հետ, այսինքն A տարի հետ պետք է տպվի էկրանին, այսինքն համատեղ պետք է և 1-ը և A տարը տպվի էկրանին, այնուհետև 1-ը և B տարը, այնուհետև 1-ը և C-ն, իսկ հետո 1-ը և D տարը համատեղ առանձին-առանձին տպվի էկրանին։ Երբ որ վերջանում է դետարը, այսինքն առաջին թիվը միջև դետարի հետ տպվեց վերջացրեց, ցիկլը նորից պատծվում է, գալիս է սկզբում եւ i փոփոխականին վերագրում է 2 արժեքը։ Այնուհետև 2 արժեքի հետ համատեղ տպվում է a, b, c, d տարերը, առանձին առանձին։ Եվ այդպես շարունակ։ Տեսեք, print է անում i եւ letter փոփոխականները համատեղ, որպեսզի այսպիսի էֆեկտ ունենանք. 1 1a, 1b, 1c, 1d եւ այդպես շարունակ։ Լուսով եմ սա պարզ էր, անցնենք առաջ։ Հիմա հասնենք range գործիքին։ Պատկերացնենք, որ մեզ առաջադրված չի օգտագործել list կամ զանգված, եւ մենք պետք է ինչ որ մի միջակայքում աշխատանք կատարենք։ Դրա համար ինչ ենք անում։ Նորից հայտարարում ենք for for ցիկլը, for e in i range 5 print for a in range 5 հիմա run տանք, տեսեք 0, 1, 2, 3 եւ 4, տեսեք այս բaragay-ը ինքը ինչպես է աշխատում։ Ինքը ավտոմատ i փոփոխականին վերագրում է 0 արժեք, այնուհետև գալիս է տպում է i արժեքը 0, այնուհետև նորից մտնում է ցիկլի մեջ, i արժեքը 1-ով մեծացնում է, բարձրացնում է, մտնում է, տեսնում է, որ պետք է print անի i արժեքը, այս պարագայում արդեն 1-ն է, 1 է նրա արժեքը, նորից պատծվում i արժեքը 1-ով մեծացնում է, նորից մտնում է այստեղ, տեսնում է, որ i արժեքը փոխված է, պետք է տպի 2-ս, նորից մտնում է ցիկլ եւ այդպես շարունակ։ Հասնում է 4-ին, 4-ը նույնպես տպում է, եւ երբ i արժեքը հավասարվում է 5-ի, ցիկլը դադարեցվում է։ Ինչու, քանի որ երբ որ i փոփոխական հավասարվում է 5-ի, ցիկլը դադարեցվում է։ Սա ի սկզբանե տեղադրված, այսպես ասած, ֆունկցիա է։ Եթե նշենք 6, այս դեպքում արդեն 5-ը գրի կոնսոլում, իսկ 6-ը չի գրի։ Երբ որ ցանկանում ենք, օրինակ, ոչ թե սկսվի 6-ից, այլ օրինակ 4-ից սկսվի եւ տպի միջև 15 թվերը, ինչ են կատարում։
Գրում ենք 4 15 եւ print ենք անում i արժեքը։ Սա գրենք 16, որպեսզի 15-րդ թիվն էլ նշի մեզ մոտ։ Ա, տեսեք, 4, 4-ից սկսում է, ինչպես որ մենք էինք հրամայել նրա, վերջացնում է 15-ից։ Ասնում է, տեսնում է i-ը հավասար 16-ի, ցիկլը դադարեցում է եւ չի տպում 16-րդ տարը։ Տպում է միայն 15-րդ տարը։ Իսկ եթե ցանկանում ենք, որ 4-ից 16 ընկած միջակայքում այն հերթականությամբ տպի եւ ոչ թե 1-ական ավելացնելով, այլ օրինակ 2-ական ավելացնելով, ինչ են կատարում։ Գրում ենք 4, 16 եւ 2։ Հիմա տեսեք 4, 6, 8, 10, 12, 14։ Սկսվում է, տեսեք, range գործիքի էֆեկտը կայանում է նրանում, որ այն առաջին տեղում գրելով նշում ես, թե որ տեղից պետք է այն սկսի։ Սկսում է 4-ից, այնուհետև ավարտում է 16-ից, 16-ում է ավարտվում, իսկ երրորդ տեղում նշված թիվը դա այն թիվն է, որը պետք է ամեն անգամ 2-ով ավելանա։ Հիմա տեսեք, այս պարագայում ինչ են կատարել։ Գրենք հիմնել 10, իսկ այստեղ գրենք 2։ Այսինքն սկսվում է 2-ից, ավարտվում է 10-ից, ավարտվում է 10-ով եւ ամեն անգամ ավելանում է 2-ով։ Հիմա ռան տանք 2, 4, 6, 8, 10։ Հա, տեսեք, սկսվում է 2-ով, ավարտվում է 11-ով եւ ամեն անգամ պետք է բարձրանա 2-ով։ Ցիկլը սկսում է, հայտարարում է i փոփոխականը, որը range-ը արված 2-ից 11 միջակայքում, գրի հետեւյալ կերպ։ Տեսեք, տեսնում է, որ i արժեքը սկզնական դիրքում այն 2-ս է։ Print-ը անում i արժեքը 2-ս։ Այնուհետև գալիս է, տեսնում է, որ իրեն թույլատրված է առաջ ճարվել մինչև 10-րդ տարը, 11-րդ տարը, բայց 2-ական քայլով։ i-ի արժեքը, քանի որ նախնական դեպքում, նախոր դեպքում այն հավասար էր 2-ս, 2-ին գումարում է 2-ս, ստացվում է 4։ Print է անում 4-ը։ Այնուհետև նորից պտտվում, գալիս է ահա այստեղ ցիկլ եւ i-ի արժեքին վերագրում է։ Տեսնում է, որ i-ի արժեքը 4 է եւ իրեն թույլատրված է գնալ մինչեւ 11-րդ տարը։ Գումարում է եւս 2-ը, ստացվում է 6, գալիս է գործողությունը կատարում է, տվյալ պարագայում էկրանին պետք է տպի 6 թիվը։ Տպում է 6-րդ թիվը, 6 թիվը։ Նորից պատտվում է եւ այդպես շարունակ, մինչեւ հասնի 10-ը եւ 10-ին, երբ որ գումարի 2 կստացի 12։ Ցիկլը դադարեցնում է, ստացվում է հետևյալը 2, 4, 6, 8, 10։ Մենք կարող ենք սա դարձնել, 2-ը դարձնել 3, որպեսզի այն ամեն անգամ 3-ով մեծանա։ 2, 5, 8։ Սա range գործիքի մասին է։ Հիմա տեսեք, երբ որ մենք ցանկանում ենք range գործիքի միջոցով նվազեցման կարգով անել, հայտարարենք 10, այնուհետև 2, նա 1 գրենք, այնուհետև 3-ով այն նվազեցնի։ Ստացվես, քանի որ այն չի ընդունում տվյալ արժեքը։ Սա այսպես։ Հիմա ասնենք while ցիկլին։ While ցիկլը, այսպես ասած, նախապայմանով ցիկլ է,
ինչ է կոչվում նախապայմանով ցիկլ, երբ որ մենք խնդիր ենք լուծում եւ նախորդ պետք է ստուգել պայմանը, այնուհետեւ կատարել ցիկլի գործողությունները, պետք է տեսնել ցիկլը։ Հիմա փորձենք գրել։ Նախապես հայտարարում ենք նամ փոփոխական, որին վերագրում ենք 5 արժեքը։ Այնուհետև հայտարարում ենք while նախապայմանով ցիկլը եւ ասում ենք նամ, եթե նամը մեծ է 5-ից, 15-ից, print անի նամ փոփոխականը։ Եվ ամեն անգամ այս գործողությունից հետո նամի արժեքը ամեն անգամ մեծացնի 1-ով։ Եվ run-ը Run-ը տեսեք, ինչու չաշխատացրեց, քանի որ մենք տվել ենք նամին սկզնական 5 արժեքը, այնուհետև նախապայմանով ցիկլ պայմանի մեջ գրել ենք, որ եթե նամը մեծ է 15-ից, ապա այդ դեպքում կատարի հետեւյալ գործողությունները։ Բայց քանի որ գիտենք 5-ը փոքր է 15-ից, չի աշխատացվում։ Դրա համար ինչ են կատարում։ Ուղղակի գրում ենք, եթե նամը փոքր է 15-ից, կատարի հետեւյալ գործողությունները։ Եվ run ենք տալիս։ 5, 6, 7, 8, մինչև 14։ Հիմա գրենք փոքր կամ հավասար է 15-ին, որպեսզի 15-րդ տանը ներառի։ Տեսեք, 5-ից 15 արժեքները այն տպեց մեզ։ Ինչ է կատարում այս պարագան։ Whilst նախապայմանով ցիկլի դեպքում կատարում հետեւյալը։ Մենք պարտավոր ենք նախորոք հայտարարել մի փոփոխական, որին վերագրված է ինչ-որ արժեք։ Այս պարագայում նամ փոփոխականին վերագրված է 5 արժեք։ Այնուհետև գալիս է, տեսնում է, որ կներեք, հայտարարված է նախապայմանով ցիկլ, որի մեջ պայմանը գրված է նամ փոքր կամ հավասար է 15-ի։ Այսինքն, եթե նամ փոփոխականի արժեքը փոքր կամ հավասար է 15-ի, թող կատարի հետևյալ գործողությունը։ Տեսնում է, որ 5-ը փոքր է 15-ից, գալիս է, տպում է հետևյալը, նամ փոփոխականի արժեքը, տվյալ պարագայում 5։ Այնուհետև տեսնում է, որ տրված է, որ նամ փոփոխականի արժեքը 1-ով պետք է ավելացվեց, ինքը պլյուս հավասար է 1։ Սա նույնն է, երբ որ իր արժեքին գումարում ենք 1։ Ստացվեց 6։ Գալիս հասնում է այստեղ, տեսնում է, որ նամ փոփոխականի արժեքը դեռևս փոքր է կամ հավասար է 15-ի։ 6-ը փոքր կամ հավասար է 15-ի։ Այնուհետև print է անում նամ փոփոխականի արժեքը եւ այդպես շարունակ, մինչեւ հասնում է 15-ը, տեսնում է, որ 15-ը փոքր կամ հավասար է, այս պարագայում արդեն հավասար է 15-ի, այսինքն 15-ը հավասար է 15-ի, գալիս print է անում նամ փոփոխականի արժեքը, արդեն 15, եւ գալիս է, տեսնում է, որ նորից գրված է այս գործողությունը, նամ փոփոխականի արժեքին գումարենք եւս 1-ը, ստացվում է 16։ Գալիս է, տեսնում են, որ արդեն 16-ը ոչ թե փոքր կամ հավասար է 15-ից, այլ հակառակը մեծ է, եւ ցիկլը դադարեցվում է։ Սա այսպես։ Հիմա ասնենք խնդիրներին, այսօր լուծելու ենք եւս 2 խնդիր։ Ինչը մեզանից պահանջվում այսօր։
Կազմել ծրագիր, որը նախապայմանի ցիկլի միջոցով, տրված միջակայքում, տրված քայլով կհաշվեն տրված ֆունկցիայի արժեքները. Տպել x և y փոփոխականների արժեքների աղյուսակում. Y-ի արժեքը հավասար է, y-ը հավասար է x անգամ 5 բաժանած x-ի քառակուսին, որտեղ x-ը պատկանում է 2.4-ից 7.6 միջակայքում. Դելտա x-ը հավասար է 0.2. Դելտա x-ը նշանակում է, որ ամեն անգամ x-ի արժեքը մեծանա 0.2-ով. Որպեսզի շատ ժամանակ չծախսենք, մենք արդեն նախորոք ծրագիրը գրած ունենք և մնում է մեզանից միայն բացատրել։ Տեսեք, x-ի արժեքը նախորոք գրել ենք 2.4, քանի որ մեզ տրված է, որ x-ի արժեքը, x-ը պատկանում է 2.4-ից 7.6 միջակայքում։ Եվ տրամաբանորեն x-ը պետք է սկսի 2.4-ից։ y նախապայմանով ցիկլը բացում ենք, while ցիկլը բացում ենք եւ նշում ենք 2.4-ը փոքր կամ հավասար է x-ից, x-ը իր հերթին փոքր կամ հավասար է 7.6-ից։ Եթե պայմանին բավարարում է, այսինքն x-ը պատկանում է 2.4-ից 7.6 միջակայքին, ապա թող կատարի հետևյալ գործողությունը. Y-ը հավասար է x անգամ 5 բաժանած x քառակուսին։ Այնուհետև կատարի print x-ի արժեքը string տիպով, այնուհետև ստորակետ, որպեսզի համատեղ կոնսոլում տպի միանգամից 2 արժեք, սա և x-ի արժեք։ Այնուհետև տպի print y-ի արժեքը string տիպի տողով, ստորակետ և y-ի արժեքը։ Եվ վերջում նշեմ ենք, որ x պլյուս հավասար է 0.2, այսինքն ամեն անգամ x-ի արժեքը մեծանա 0.2-ով։ Հիմա ռան տանք, տեսնենք ինչպես է այն աշխատում։ Տեսեք, x-ի արժեքը հավասար է 2.4, ինչպես որ նշված էր այստեղ։ Գալիս է, տեսնում է 2.4 է x-ի արժեքը, կատարում է այս գործողությունը, այնուհետև նշում է print x-ի արժեքը 2.4, այնուհետև y-ի արժեքն է տպում 2.08333 եւ այդպես շարունակ, եւ տալիս է, որ x-ի արժեքը ամեն անգամ մեծացնի 0.2-ով, մեծացնում է 0.2-ով եւ գալիս է, տեսնում է, որ այո, այս պարագայում նույնպես պատկանում է այս միջակայքին եւ կատարում է հետեւյալ գործողությունը։ Այնքան մինչեւ x-ի արժեքը դառնում է 7.4 եւ y-ի արժեքը վերադարձվում է հետեւյալ կետ։ Իսկ եթե մենք ցանկանում ենք, որ ահա այս երկար թիվը չլինի, ինչ ենք կատարում։ Ընդամենը կլորացնում ենք round գործիքի միջոցով։ Մենք նախորդ դասընթացների ընթացքում գործողություն թվերի հետ դասում կատարել ենք այս գործի աշխատանքներ են կատարել այս գործիքի հետ, round գործիքի հետ։ Հիմա տեսեք, նորից round և round տանք։ Ինչ արեց, կլորացրեց, բայց մեզ հարկավոր է, որ ոչ թե ստորակետից հետո մեզ վերաթողնի գոնը 2 թիվ։ Ռան տանք, x-ի արժեքը հավասար է 2.4, y-ի արժեքը հավասար է 2.08, x-ի արժեքը հավասար է 2.6, y-ի արժեքը հավասար է 1.92։
X-ի արժեք հավասարը 2.8, Y-ի արժեք հավասարը 1.79, և այդպես շավում։ Հիմա ասնենք երկրորդ խնդիրին։ Իդեպ, այս խնդիրների լուծման եղանակները նույնպես կտեղադրեմ Google Drive-ում և հնարավորություն կտամ, որպեսզի ներբեռնեք կամ դիտեք։ Հիմա ասնենք մաթեմատիկական գործողություն 2-ին, երկրորդ խնդրին։ Մեզանից ինչ է պահանջում։ Ասում է, կազմել ծրագիր, որը նախապայմանի ցիկլի միջոցով տրված միջակայքում տրված քայլով կհաշվեն տրված ֆունկցիայի արժեքները։ Տպել X-ը և Y-ի փոփոխականների արժեքների աղյուսակը։ Եթե X-ը մեծ է 0-ից, ապա թող կատարի հետևյալ գործողությունը։ Հակառակ դեպքում Y-ին վերագրի 0 արժեքը, որտեղ X-ը պատկանում է մինուս 5-ից 5 միջակայք և դելտա X-ը հավասար է 2-ով, այսինքն ամեն անգամ X-ի արժեքը մեծանա 2-ով։ Տեսեք, այստեղ մենք X-ին վերագրել ենք մինուս 5 արժեքը և նախապայմանի ցիկլով, while-ով, կատարել ենք, որ մինուս 5-ը փոքր կամ հավասար է X-ի, X-ը իր հերթին փոքր կամ հավասար է 5-ից։ Եթե X-ը մեծ է 0, տեսեք, արդեն այստեղ մենք գործ ենք ունենում պայմանի հետ։ Եթե X-ը մեծ է 0, Y-ի արժեքը Y-ի փոփոխականին վերագրի հետևյալ գործողության արժեք։ Այնուհետև print on x-ի արժեքը և print x-ի արժեքը արտահայտությունը, այնուհետև x-ի արժեքը։ Եվ սա print on։ Հակառակ դեպքում y-ին վերագրի 0 արժեքը և կատարի հետևյալ երկու գործողությունները, print-ի գործողությունները։ Այնուհետև պայմանի բլոկից դուրս, որը մտնում է պայմանի բլոկից դուրս է գտնվում, բայց գտնվում է ցիկլի ներսում, X-ի արժեքը մեծացնի 2-ով։ Եվ այնքան ժամանակ, մինչև այն դուրս կգա պայմանից, ահա այս պայմանից։ Եվ ռան ենք դնում։ Տեսեք, X-ի արժեքը մինուս 5, երբ որ X-ի արժեքը մինուս 5 է, տվյալ պարագայում, եթե X-ը մեծ է 0-ից, պետք է կատարի հետևյալ գործողությունը, հակառակ դեպքում Y-ին վերագրի 0 արժեքը։ Մինուս 5-ը փոքր է 0-ից, կատարում է հակառակ դեպքի գործողությունը, else-ի դեպքի գործողությունը, Y-ին վերագրում է 0 արժեքը և կատարում է այս գործողությունները։ X-ի արժեքը հավասար է մինուս 5, Y-ի արժեքը հավասար է 0, X-ի արժեքը հավասար է մինուս 3, Y-ինը 0, X-ի արժեքը մինուս 1, Y-ի արժեքը 0, այնհետև գալիս է X-ի արժեքը 1, Y-ի արժեքը 1, և այսպես շարունակ։ Տեսեք, X-ի արժեքը հավասար է 5, Y-ի արժեքը հավասար է այս աստղաբաշական թիվը։ Այսօր այսքանը, բաժանորդագրվեք էջին և սպասեք նոր դասընթացներին։ Շնորհակալություն դիտելու համար։